կարայի այսօր կանչեիր մեր Վիլեն Գաբրելյան։ Արես Գյումրի համայնքի ավագանու ընտրության ամենահետաքրքիր պերսոնաժը Վիլեն Գաբրելյանն էր, քպեից փախել էր, գնացել էր Գյումրի փողոցները գաստրոլների։ Բա մի հատ կանչեիր, բերեիր, նստացնեինք, Վիլենի հետ խոսեինք, մանրամասը կամ են Նազելի Բաղդասարյանը։ Հիմա ընտրություններից հետո անգելա սաղ գյումրեցիների մազերը հաշվում է։ Օրենի, բայց լավը հլա ասելա գլխից մազ չպակասի, լավը հլա հաշվարկները շատ չի խորացրել։ Բա բերեր մի հատ Նազելին, ասենք Նազելի ջան, քանի մազ ես հաշվել, հիմա ինչքան ա մնացել, չոլկաներն առանձին ես հաշվում, թե ընդհանուր ես հաշվում։ Շտաբի պետ կար, մարզպետ կար, վեցը մարզպետ նախկին ՔՊ-ական գնացել է։ Դրանց թողել ես, գնացել ես, ես իմ որտեղից, ես իջևանցի, ես տաղուն, բերել ես, սարքել ես մեզ համար զրուցա։ Արդեն որ արդեն հավեսներս էլ ա փախել, սրա երեսն էլ չենք ուզում տենանք արդեն։ Վերցեք տարեք նորից գցեք է խալաձենը։